Hardcore work. E super, până la mai. Arkem talis, մերտեր եւ փրկիչ Հիսուս Քրիստոս ինձ, մենք այստեղ հավաքվել ենք միասին, որպեսզի վայելենք իր ներկայությունը։ Մինչև քարոզը, որ պատրաստել եմ, ուզում եմ ձեզ մի վկայություն տալ, ավելի շուտ մի պատգամ տալ Աստծուց, որ ես ստացել եմ այս տարվա ապրիլ-մայիս այդ ամիսներին. Կարծում եմ Եզեկիելի մարգարեությունը ապրիլի վերջին, այդպես մայիսի սկզբին, չեմ հիշում, ես որ աղոթք եմ անում, այդպես Աստվածաշունչը աղոթքից հետո կարդում եմ, նորից աղոթք եմ անում, եւ այդպես այդ ժամանակ ես մարգարեություններն էի կարդում եւ հասել էի Եզեկիելի մարգարեությունը եւ 14-րդ գլուխն էի կարդում, 14-րդ գլուխի մեջ 12-րդ կնից այսպեսի խոսքեր են գրված. Եզեկիել մարգարեն ասում է, որ տիրոջ խոսքը նորից ինձ եկավ ասելով. Մարդու որդի, երկիրը մեղանչում է իմ դեմ, խիստ հանցակ գործելով. Այն ժամանակ ես ձեռքս երկարելու եմ նրա վրա, եւ նրա հացի ցուպը կոտրելու, եւ նրա վրա սով եմ ուղարկելու, ու նրա միջից բնաջնջելու եմ, թե մարդ, թե անասուն. Նույնիսկ եթե այս երեք մարդիկ, Նոյը, Դանիելը ու Հովը, նրանց հետ լինեն, նրանք իրենց արդարությամբ միայն իրենց հոգին կազատեն, ասում է Տեր Աստվածը. Երբ որ երկիրը մեղանչի իմ առջև, ես շատ էի աղոթում մեր երկրի համար, քանի որ տեսնում էի, որ մեր ժողովուրդը մոռացել է իր Տեր Աստծուն, ամեն մարդ իր ուզածն է անում, թե իշխանավոր, թե ղամիկ, թե հավատացյալ, թե անհավատ, ամեն մարդ իր ուզածն է անում, արհամարելով Աստծուն, արհամարելով երկնքում եղող մեր տիրոջը. Այդ ժամանակ ասում է, հարվածելու եմ երկրին եւ բնաջնջելու եմ այդ երկրի մեջից, թե մարդ, թե անասուն. Եվ ես այդ ժամանակ նաեւ աղոթում էի, իմանալով, որ տեսնելով մեր վիճակը, մեր հավատի վիճակը, ասում էի, դե մենք Գրիգոր Լուսավորիչ ենք ունեցել, Սուրբ Նարեկացի ենք ունեցել, վերջը, որոնց պատճառով Աստված ողորմում է եւ վերջի արվածում մեր երկրին. Այդ մտքերի մեջ էի, որ կարդացես հատվածը, երևի Եզեկիել, չեմ կարող ասել հաստատ, բայց երևի Եզեկիել մարգարեն էլ այդ մտքեր ուներ, որ Աստված իրեն պատասխանեց, ասելով, եթե Նոյը, Դանիելը, Հովը կանգնեն իմ առջև, չեմ լսելու իրենց. Հասկացա, որ մի պահ գալու, մեր մեղքերը այնքան են լցվելու, մեն աստիճան են փակելու մեր եւ Աստծո երեսը, որ նույնիսկ ամենասուրբ մարդիկ կանգնելու են աղոթքանեն եւ Աստված չի լսելու. Նոյը խորհրդանշում էր ուշկալությունը, Հոբը համբերությունը, Դանիելը իմաստությունը, խոհականությունը. Եթե նույնիսկ աշխարհի ամենաիմաստունները, ամենաուշկալները, ամենահամբերատար քրիստոնյաները հավաքվեն միասին աղոթք անեն, Աստված չի լսելու այդ աղոթքը եւ մեր ժողովը այդ աղոթքը. Այս էլ պատգամը, որ ուզում էի ասեի, բայց սա շարունակությունն էլ կա, շարունակությունը էսա, իբ ամենք ինչ անենք, բա ոնց անենք, որ Աստված էլ չի լսելու, ինչ-որ պահ ականում, մի գուցե պահ արդեն եկել է, ես չգիտեմ, որ էլ չի լսելու մեր պարագայում, ասենք Լուսավորչի աղոթքը, Ներսես Մեծի աղոթքը, ինչ անենք, ոնց անենք, պատասխանը շատ հստակ է, մենք պետք է սուրբ դառնանք,
մենք պետք է սուրբ դառնանք, որ մեր աղոթքը լսվի։ Բայց որ մեր ներքերի պատճառով է, որ Աստված այնքան է մեր ներքերը լցվել, որ Աստված չի ուզում լսի այդ սրբերի աղոթքը, արդեն Աստված զզվել է մեր կյանքից, Աստված ուզում է, որ մենք սուրբ դառնանք, մինչև մենք չփոխվենք, մինչև մենք չապաշխարենք, Աստված չի լսելու այդ սրբերի աղոթքը, այդ սրբերի աղոթքը լսելա և պահելա մեզ, չնայելով մեր ուրացությանը, չնայելով մեր սրիկայությանը, չնայելով մեր կեղտոտ ընթացքին, Աստված այդ սրբերի խաթել, մենք էլ գիտենք, թե մենք ինչ որ արժեք ունենք Աստծո առաջ, բայց այդ մարդկանց լսելով Աստված պահելա, բայց ինչ որ պահ գալու և միգուցե արդեն եկելա, որ Աստված մեր մեջից սրբերը սпасելու, եթե դուրս չգան հարվածելու է։ Չի նայելու, ստեղից լավ ճարք խոսացինք, ճիշտ աղոթք արեցինք, հոգևոր դեմք ընդունեցինք, թե չէ, մարմնավոր հավատացյալ մնալով, Աստված խփելու է, որտեղ Աստուն խափել հնարավոր չի, հնարավոր է իրար խափել, մենք դերասան ենք և լավ խափում ենք իրար, և սրբերից մեկ ասում է, հիմա վանքերը դերասաններով են լցված, և այդ դերասան վանականներից կյանք չունենեն իսկական հավատացյալ վանականները։ Եթե այն ժամանակ այդպես էր, հիմա ես պատկերացնում եմ, որ երևի այսօր հավատացյալների 99%-ը դերասանություն են անում, փոխանակ հավատացյալ դուն։ Եվ ես էլ ձեզ խոստովանեմ, որպես հարազատ մարդկանց, հեշտ չեմ սիրում քարոզել այստեղից։ Համլետ եղբայր, որ ասում է գնա քարոզել, ուղղակի լսելով, ենթարկվելով գալիս եմ։ Գիտեք ինչու չեմ ուզում քարոզեմ, որովհետև տեսնում եմ, որ գալիս ենք քարոզի, մստում ենք այստեղ, հետո քարոզ ենք անում, հետո դուս ենք գալի դնում ենք տուն, ոչինչ չի փոխվում մեր կյանքում։ Կարծես մենք դատարկ տեղը գալիս ենք այստեղ։ Ինչա մեր նպատակը, որ մենք գալիս ենք այստեղ։ Տարբեր նպատակներով են գալիս մարդիկ, մեկը գալիս է ինչ-որ գործ ունի, մեկին ուզում է տեսնի, մեկը գալիս է իրան ցույց տա, մեկը գալիս է ես իմ ուրիշ նիշ նպատակներով, ինչ-որ բան ստանա և այլն, բայց բուն նպատակը Աստծո ներկայությունը վայելել, ապաշխարել, մաքրվել, որպեսզի Աստված կարողանա մեզ օրհնի, այդ բուն նպատակը մենք մոռանում ենք կամ թողնում ենք վերջին տեղում։ Իսկ Աստված չի կարողանում մեզ օրհնի, որտեղ Աստված ուզում է օրհնի, մենք չենք կարողանա այդ օրհնությունը վերցնել, մենք ուրիշ բանի համար ենք եկել։ Եվ երբ որ գալիս ենք ներկա բացակաստանում գնում ենք, այս ներկա բացականը լինում է մեր օրհնությունը, բայց Աստված ուզում է մեզ օրհնի, բայց չի կարողանում, որովհետև մենք չենք կարող վերցնել այդ օրհնությունը, իսկ օրհնությունը վերցնելու համար մենք պետք է փոխենք մեր առաջնահերթությունը, մենք պետք է փոխենք մեր նպատակները, մենք պետք է հասկանանք ինչ ենք մենք գալիս այստեղ, ինչ ենք մենք գնում եկեղեցի, ինչ ենք մենք ուզում, Աստված ինչ է ուզում մեզնից, Աստված ուզում է, որ մենք սուրբ լինենք, սուրբ, սա է ուրեմն հիմնական մեր պաշտոնը որպես հավատացյալ, ոչ թե սրան նրան դատելը, սրան նրա վրա կեղտ բռնելը, Աստված ուզում է, որ մենք մեղականք և սուրբ լինենք, և Աստված սրբերի միջոցով ողորմություն կանի և ուրեմն կորտի մեր երկիրը, այլ հույսները չդնեք մեր հին սրբերի վրա, այդ պահը անցավ, հիմա մենք պետք է սուրբ լինենք, եթե ուզում ենք մեր երկիրը ապրի, մեր երեխաները ապրեն, մեր թոռները ապրեն, եթե ուզում ենք, ուղի մենք ինքներս սուրբ լինենք, մենք ինքներս, ամեն մեկիդ եմ ասում, չմտածեք Համլետ եղբոր մասին, Ջեմայի մասին, Վարդանի մասին, Լևոն, քեզ եմ ասում, դու պետք է սուրբ լինես, հենց դու, ինք ով ուզում ա լինի, Աստված գիտի բոլորին և Աստված գիտի բոլորի սրտերը։ Դրա համար էլ սենց գալիս ենք քարոզի, տեսնում ենք դատար կա, կիսադատար կա, գիտեք ինչի, որովհետև մենք չենք ստանում այն, ինչ որ ուզում ենք ստանանք, որովհետև այն, ինչ որ ուզում ենք ստանանք, Աստծո սրտով չի, և Աստված չի տալի, գալիս ենք ստեղ գնում ենք, գալիս ենք ստեղ գնում ենք, չենք ստանում այն, ինչ որ ուզում ենք ստանանք, կամ շատ քիչ ենք ստանում, մեր դերասանությունը շատ քիչ է աշխատում, չենք օգնում և հոգնում ենք, հոգնում ենք, երևի դուք մեզնից էլ եք հոգնել, ես մեր քարոզներից էլ եք հոգնել, շատերն էլ նեղվում են արդեն իրարից են հոգնում, սկսում են իրար վրա մահանաբռնել, որպեսի չգան և այլն և այլն, և ցանկացած մի բան, որ առաջանում է քարոզ գալու և չգալու միջև, առաջերտին մենք ընտրում ենք չգալու, որտեղ այստեղ մենք բան չունենք անելու, այստեղ մեզ հետաքրքիր չի, հետաքրքիր չի, որտեղ այն ինչ որ ուզում ենք ստանանք, չենք ստանում, բայց եթե իմ սիրտը ես բացեմ Աստծո առջև և գամ, որպեսի օրհնություն ստանամ, Աստվածային օրհնություն, ոչ թե իմ մտածած օրհնությունը,
Ես մտածում եմ, որտեղ լավ երկեմ, մարդիկ ինձ կտեսնեն եւ հառավորեն ինձ, դա աստվածային օգնությունը չի։ Աստվածային օգնությունն այն է, որ ես իմ անձը խոնարհեցնեմ ոչ էլ վեր։ Սրբերից մեկը խոսում էր իր եղբայրների հետ, իր աշակերտների հետ, ասում էր ինչի՞ց է հավատացել անգնում։ Հավատի կյանքից էլի, ի՞նչն է պատճառը։ Մեկը ասում էր էսի, մեկը ասում էր այնի, բան։ Ինքը ասեց, ես որ արդեն 50 քանի տարվա հավատացել եմ, դեռ չեմ տեսել մեկին, որ հավատի կյանքից ընկնի եւ պատճառը միակը չլինի։ Միակ պատճառը էսա, որ ինքը իր խելքին է հետը։ Ինքը իր ուզածն է։ Իսկ ինչի՞ է մարդը ինքը իր ուզածն է։ Ինչա հավատացել ինքը իր ուզածն է։ Որտեւ ինքը մտածում է ինքը բոլորից ավելու։ Մարդը գալիս է քեզ խորհրդարձնում, չէ՞։ Ասում է, այս բանը ո՞նց անեմ։ Ասում է, սենց արա, հետո սենց արա։ Գնում ուղի հակառակն է անում։ Դուք երևի գիտեք ես ինչի մասն եմ խոսում։ Շատերն ունեք ձեզնից խորհրդարձը, գնացել ճիշտ հակառակն են արել։ Դուրս է գալի, մարդիկ գալիս են խորհրդարձնում, որպեսզի իմանան, դու ինչ ես ասում իրանց, որ դրա հակառակ տանեն, որպեսզի օգնեն։ Բայց Աստված այսպեսի հպարտ սրտերով մարդկանց չի կարավար։ Եվ մեր հպարտությունը խանգարում է մեզ, որպեսզի խոնարհվենք մեր եղբոր եւ քրոջ առջեւ, խոնարհվենք միմյանց առջեւ։ Եվ քանի որ մենք հպարտ ենք եւ չենք կարողանում խոնարհվել, մենք սկսում ենք խոնարհ դեմ ընդունել, եւ մեր խոնարհությունը ոչ թե խոնարհություն է, այլ դառնում է մի հատ սարսափելի մեղ, որ Աստվածաշունչը կոչում է մարդահաճույքություն։ Մարդահաճույքություն։ Պողոս առաքյալը ասում է, եթե ես մարդկանց հաճելի լինել ուզեի, հիմա առաքյալ չէի լինի։ Ընդդիր մի հատ փարիսեցի, միլիոնատեր, բոլոր հրեազգից հարգված մարդ ունեի, բայց ես այդ ամեն ինչ աղբ համարեցի եւ մարդկանց չուզեցա հաճո լինել, այլ Քրիստոսի։ Եվ մենք սկսում ենք մարդկանց հետ զրուցելուց, մարդկանց հետ խոսելուց, մարդկանց հետ շփվելուց մարդահաճույքություն բան էստել։ Մարդուն հարգում ենք կամ ձեր ենք տալիս, իբր թե հարգում ենք, բայց չենք հարգում իրականում։ Բայց մենք մարդուն պետք է սիրենք, հարգենք մենակ մեկ պատճառով, որովհետև քո դիմացին Աստծո նմանությունով եւ պատկերով ստեղծված մեկն է։ Ահա մենք այդ նմանությունը եւ պատկերը պետք է հարգենք ու սիրենք մեր դիմացին։ Բայց մենք հպարտ ենք, մենք չենք կարողանում սիրել։ Եվ մենք ուզում ենք, որ ես ուզում եմ, որ բանը գրետակույրը ասի, վարդան եղբայրեսի լավ քարոզ արեցի, քո նման քարոզիչ չկա այս աշխարհում։ Եվ ես էսի քարոզում եմ, երբ որ գրետակույրը հանկարծ կասկածում է իմ ամենամեծ քարոզիչ լինելուն, եւ չի արտահայտում էսի խոսքեր, դառնում է իմ թշնամին եւ սկսում եմ սարսափելի ատել այդ մարդուն, որովհետեւ իմ պարտությունը չբավարարվեց։ Ես ուզում էի լսել բաներ, բայց չլսեցի։ Բայց իմ նպատակը պետք է լինի, որ Աստված ինձ ասի ապրես, չէ՞, հավատարիմ բարի ծառա։ Հե մենք Աստծուն փողել ենք, տենանք այս ինչը կասի, թե այն ինչը ինչ կասի, ու սկսում ենք մարդկանց հետ թշնամանալ, որտեղ մեր ակնկալիքները չենք լսում մենք այդ մարդկանցից։ Սա շատ ողբերգական բան է։ Խնդրում եմ սթափվենք բոլորս եւ ապաշխարենք։ Ապաշխարենք, տեսնենք Աստված ինչ ասում մեզնից, մենք շատ լավ գիտենք Աստծո ինչ ասում։ Խոնարհվենք եւ սուրբ կյանք ապրենք եւ Աստված թող բարավորվի։ Եվ դրա ես ձեզ խոստանում եմ, դրանից հետո ձեզ կսերեն նեղը։ Որտեղ մարդահաճո չեք լինելու։ Որտեղ ճշմարիտ եք սերելու մարդկանց, ոչ թե կերծավորում։ Ու ձեզ կսերեն նեղը։ Բայց դուք ուրախություն եք ունելու, որտեղ Աստված ուզում է դուք այդպես ապրեք, ուզում է այդպես սիրեք մարդկանց, ուզում է այդպես այդ իր ճանապարհը քայլել։ Աստված ուզում է ձեզ ճանաչի։ Մեզ թվում է, թե Աստված մեզ ճանաչում է։ Բա ո՞նց է, որ Դատաստանի օրը Հիսուսին այնքան ասացին, մենք քո անունով հրաշքներ արեցինք, ձևեր հանեցինք, կարողա չէին արել։ Արել էին, չէ՞, որ ասում էին։ Մարդկանց վրա աղոտ քարեցինք, բժշկվեցինք, բան։ Հիսուսն էլ ասում է, ես ձեզ չեմ ճանաչում։ Է ո՞նց է, որ չի ճանաչում։ Ո՞նց է։ Այսինքն, հեսա կպատմեմ, թե ո՞նց է։ Կարոզի նյութը ես ճանաչելու նյութներ, բայց մի քիչ սկզբում ուրիշ բաներ խոսեցի։ Հիմա կանցնենք բուն կարոզի։ Հիսուսը Մարկոսի ավետարանում, երբ որ աշակերտները խնդրում են պատմել իրան աշխարհի վերջին նշանների մասին, 13-րդ գլուխն է, 32-րդ գլուխն է Մարկոսի ավետարանում, Հիսուսը պատմում է նշանները աշխարհի վերջի եւ այլն, եւ ասում է, բայց այդ օրվա եւ այդ ժամի մասին ոչ ոք չգիտի, ոչ հրեշտակները, որ երկնքում են, ոչ էլ որդին, այլ միայն հայրը։ Զգուշ եղեք, արթուն մնացեք եւ աղոթեցեք, որովհետեւ չգիտեք, թե երբ է ժամանակը։
Ոչ մեկ չգիտի, նույնիսկ որդին չգիտի, ասում է Հիսուսը. Ինչ անշնակում գիտենալ, ինչ անշնակում չգիտենալ Աստվածաշնչյան իմաստով. Աբրահամին ասեց զոհար, Տեր Աստվածը, Աբրահամը զոհարեց իր որդուն, ասում է հիմա իմացա, որ դու ինձ վախենում ես, ինչ մինչև այդ Աստված չգիտեր, ուրեմն այստեղ միակ ուրիշ իմանալու կար, և երկրորդ տեսակի իմանալու կար. Հա? Սոդոմ Գոմորը, ասում է ուզում իշնեմ տենամ ճիշտ է, ինչ որ լսել եմ, Աստված չգիտեր ինչ ա Սոդոմ Գոմորը. Բայց այստեղ ուրիշ իմանալու կար, ուրիշ իմանալու կար. Նույնը այստեղ է, ասում է որդին ինքն էլ չգիտի, այստեղ ուրիշ գիտության մասին է խոսքը. Ինչ ա գիտությունը Աստվածաշնչյան իմաստով։ Աստվածաշնչում երկու տեսակներ կա, բայց մեծամասն ես երկրորդ տեսակի մասին ա, որ հիմա պիտի ասեմ։ Ասում է Ադամը գիտեցավ իր կնոջը, չէ՞։ Ինչ Ադամը չէր ճանաչում իր կնոջը։ Բայց միավորվեցին, միաձուլվեցին, կարծես սպասել բարոստով գրել են, այդ շատ հետաքրքիր բան։ Յուրացրեցին միասին լինելը իրար հետ։ Ահա այսպես որդին չգիտի օրն ու ժամը, գիտեք ինչի չգիտի, որտեղ որդին ա դարձել ինքը։ Հայրը գիտի, որդին էլ գիտի, բայց դեռ դատաստանը չի եղել։ Դատաստանի ժամանակ պրակտիչոսկի արդեն ինքը իմանալու է, այսինքն այդ գործողությունը կատարվելու է, իմանալ գործողության իմաստով, ոչ թե թեորիայի իմաստով։ Աստված Ադամին ասել էր, չուտես, որտեղ կմեռնես։ Չգիտեր Ադամը, գիտեր, բայց չգիտեր, չէ՞, որտեղ մինչև չկերավ, չիմացավ, բայց գիտեր, թեորիան գիտես, գիտեր, և մենք գիտենք շատ թեորիաներ, որպեսզի մենք հետ մնանք, զգուշ մնանք։ Ադամը գիտեր, որ եթե ուտի, պիտի մեռնի, մենք էլ գիտենք, եթե մեղք գործենք, Աստված մեզ այսպես կանի, եթե ապաշխարենք ուրեմն կների, թեորիան մենք գիտենք, չէ, բայց այդ իր միատ ուրիշ գիտություն, բայց եթե մենք չենք անում, ուրեմն բոլշի բանը չգիտենք, ճիշտ չի՞, այսինքն գիտությունով հյուրացնելով այդ գիտելիքը մենք չենք անում։ Ես գնացել եմ բժշկի, բժշկի ինձ ասեց, ինչ որ ասեմ կանես տղա ջան, ասի հա բժիշ ջան, դե որ եկել եմ քո մոտ, ուրեմն կանեմ, էլի։ Վերջը դեղմեղ դուրս գրեց, իմ հիվանդությունը ինձ բացատրեց, մանրամասն ներկայացրեց, բան, հիմա էլ Փառք Աստծո ինտերնետ կա, ինչ ասես կա, գնում իմանում ենք, բան, և դեղերը գրեց տվեց։ Ես գիտեի ամեն ինչ, գիտեի, որ այդ դեղը խմեմ, պետք է բուժվեմ, բայց ես չխմեի այդ դեղերը, ինչ կներ, իմ գիտելիքը տենց էլ կմնար գիտելիք, այսինքն ես բանը չգիտեի, իմացած, չիմացած մի հաշիվ, բայց ես սկսեցի խմել, և իմացա իրականում, որ այդ դեղը սկսեց ինձ բուժել, հա՞, այս գիտության մասին է, որ Հիսուսը խոսում է։ Բնությամբ Աստված ամեն ինչ էլ գիտի իհարկե, ամենագետ է, սակայն գործողությունով, հյուրացնելով, այս սրա մասին է, որ խոսում է։ Մի քանի հատված կարդամ Աստվածաշնչից, որպեսզի պարզ լինի մեզ համար։ Մատթեոսի ավետարանի 7-րդ գլուխը։ Սան երկու կսանի երկու։ Շատերն այն որ ինձ կասեն, տեր, տեր, չէ որ քո անունով մարգարեացան, քո անունով դևեր հանեցին, քո անունով շատ զորավոր գործեր կատարեցին, և այն ժամանակ ես նրանց հայտնապես պիտի ասեմ, թե երբեք ձեզ չեմ ճանաչել, իզնից հեռու գնացեք դուք անօրենություն գործողներ։ Ինչ ա նշանակում Հիսուս ասում, ես ձեզ երբեք չեմ ճանաչել, եթե այդ մարդը Հիսուսի անունով դև ա հանել, ո՞նց կարող ա Հիսուս այդ մարդուն չճանաչել։ Այդ տենց հաղորդակցություն չի եղել այդ մարդու և Հիսուսի միջև։ Մեզ թվում ա, թե մենք Աստծուն ճանաչում ենք, մենք գիտենք ոնց ենք ճանաչում, գիտենք, որ Աստված կա, բայց որ մենք հաղորդակցություն չունենք, մի բանա հավատալ, որ Աստված կա, մի բանա այդ Աստծու հետ հաղորդակցություն ունենալ, կենդանի շփում ունենալ, սա է ճանաչողությունը Աստվածաշնչյան իմաստով։ Մենք Աստծուն չենք ճանաչում, մենք թեորիան գիտենք, որ Աստված բարի է, թեորիան ո՞նց է հայերը, տեսություն, տեսությունը գիտենք, որ Աստված բարի է, բայց որ Աստված ասում է այս բանը մի վերցրու, ասում Տեր Աստված ինչ կլնի, ինձ ես իմ ինչ տուր, չգիտեմ, iPhone 7, հա, ջահելները լավ կասկանան, մեծ ասակները քանի չէ, Աստված ասում է չէ, քեզ վնաս է դա, ես գիտեմ, չէ, թեորիապես, որ Աստված բարի է, բայց նեղանում եմ, որտեղ պրակտիչսկի չգիտեմ, գործնականում չգիտեմ, ես չեմ հավատում Աստծուն, իմ գիտելիքը, գիտելիքը զուտ գիտելիքը, ես չեմ ճանաչում Աստծուն,
ես չեմ ճանաչում։ Ուղղակի գիտեմ, որ Աստված բարիա իշխոր միտը թղթի վրա գրած։ Բայց իմ կյանքում այդ հաղորդակցությունը Աստծո հետ չի եղել։ Ասեմ, խի բավարտանունի, ոնց ա որ իրան վնաս չի։ Ես տեսականորեն գիտեմ, որ Աստված ամենագետ է, բայց չեմ հավատում, որտեղ Վարդանին եմ բերում։ Աստված գիտի Վարդանին, որ դա վնաս չի, բայց ես վնաս եմ։ Աստված ամենագետ է։ Ոչ թե iPhone 7 ունենալը վատ բան է, ինքը գիտի, որ քեզ դա վնաս է, կոնկրետ։ Կոնկրետ քեզ։ Եվ ես սկսեմ Զարթուղի ճանապարհներով իմ ուզածին հասնել, եւ Աստված դատաստանները ասում է, ես քեզ չեմ ճանաչում։ Ոչ թե ինքը չգիտի, որ ես Վարդանն եմ, 67 թիվ եմ, 7 եմ, հայ եմ, բան, դրա մասին չի խոսքը։ Աստված դատաստանները ասում է, ես քեզ չեմ ճանաչում, այսինքն ես քո հետ հաղորդակցություն չեմ ունեցել։ Դու քո խելքի բրդածը արել ես, ապրել ես, գնա։ Ինչի՞ այ, ինչի՞ ես ինքդ քելքի բրդածը, որտե՞ղ ես հպարտ մարդ։ Հպարտությունը չի թողում ես խոնարհվեմ Աստծո առաջ եւ ինքդ քելքի բրդածն եմ անում, եւ հպարտությունն է, որ խանգարում է մեզ, ուրեմն, ճշմարիտ քրիստոնեական կյանքը։ Հպարտ մարդը չի կարող Աստծո հետ հարաբերվել։ Աստված հակառակ է հպարտականներին։ Աստված ատում է հպարտներին։ Եվ Աստված շնոր է տալիս միայն խոնարհներին եւ հեզերին։ Եվ մենք չենք ուզում խոնարհվել, դեռ մեր շնորհ չենք ստանում։ Աստված ուզում է մեզ շնորներ տա, չի կարող անել դա։ Որտեղ մենք հպարտ ենք։ Երկու հոգի կռվել ենք իրար հետ։ Ենթադրենք, այնի Վարդանի վրա օրինակը բերենք, ոչինչ, Վարդանը։ Ես ու Վարդանը կռվել ենք իրար հետ, Աստված ինչ է ասում։ Հիմա գնա ներերություն խնդրի, ու վերջը գնա բարի շիմա, ներերություն խնդրես, ինքը կխնդրի, հակա չի։ Պետք չի, որ դուք կռված ունեք, որ դուք կռված եք, ձեր աղոթները չի ասում Աստծուն։ Պետրոս Առաքյալը ասում է, եթե խրտժություն կա, կռիվ կա, բան, ձեր աղոթները արգել կա լինում, էլի։ Մենք շատ հաճախ աղոթում ենք, ինչի՞ Աստված չի լսում, որտեղ ես սրտիս մեջ թշնամությունն եմ ինչ-որ մեկը։ Աստված թշնամության Աստված չի։ Աստված ասում է, ես իմ սրտիս ներեմ բոլորին, ով իմ դեմ հանցանգագործել եղան, ոչ միայն դա, այլև գնամ եւ ներողություն խնդրեմ եւ այլն։ Ես էսի գիտեմ, եթե չգիտես, իմացար։ Բայց ես ինչ եմ ասում, բա որ գնամ Վարդանն ասի, ես ելի ինչ բանա, ես հապտեցի, ինքը պարտվեց, հա վերջ չէ։ Բա որ սենց բոլորն ես, բայց ու քնները կնգնի եւ այլն։ Ես չեմ հավատում, որ Աստված Աստծո ասածը բարի է ինձ։ Ես մտածում եմ իմ դիրքն է ինձի բարի, որտեղ իմ հպարտությունը ուրիշ բան է ինձ քնելու։ Ասայա գիտելիքը ճշմարիտ իմանալը։ Մենք ես ուզում եմ Աստծո եկեղեցին միշտ ուզեցել, որպես իր հավատացյալ իր զավակը ճշմարտապես ճանաչի Աստծուն, ոչ թե Աստծո մասին, այլ Աստծո հետ հարաբերվի, Աստծո մարմինի մեկ մասը կազմի։ Աստված դրա համար եկավ աշխարհ իր որդու միջոցով, որպեսզի մեր հետ հարաբերվի, շփվի, Աստված մտնում է մեր մեջ նույնիսկ հաղորդության միջոցով, մեզ միսուարին է դառնում, որպեսզի մենք իրա միսուարին դառնանք, իրա եկեղեցին։ Ես ո՞նց կարամ Քրիստոսի հետ մեկ մարմին լինեմ, երբ որ այն մի մարմինին ատում եմ, ուզում եմ կտրած լինեմ իրան հետ։ Սա անհնար է, սա ուրիշ հոգի է մեր մեջ։ Մենք թեորիան գիտենք, քրիստոնեական պատվիրանները, բաները գիտենք, մեզ թվում է մենք քրիստոնյա ենք, Դևի հոգին է մեր մեջ, ոչ թե դուք դիվահարեք կամ ես դիվահարեմ, այլ Դևի հոգին է իշխանի վրա, իսկ Թոմա թե Քրիստոսին է հոգին այմեր, որտեմ ես ճիշտ բարեր գիտեմ, ճիշտ աղոթներ գիտեմ, ճիշտ դեմք եմ ընդունում։ Թվաստված բոլորի սովորում։ Սաղմոսների մեջ, առաջին Սաղմոսի մեջ ասում է, «Քանզի Տերը գիտի արդարների ճամփան, իսկ անաստվածների ճամփան կորչելու է»։ Ինչ Աստված չգիտի, անաստվածների ճամփան, շատ էլ լավ գիտի, բայց ինքը այդ ճամփի մեջ գործ չունի եւ այդ ճամփան կորչելու է։ Աստծո գիտի արդարների ճամփան։ Աստված ճանաչում է արդարների ճամփան, որտեղ ճամփի մեջ Աստված մեր հետ է եւ մեզ ճանաչում է։ Մենք հաղորդակցություն ունենք նրա որդու Հիսուս Քրիստոսի հետ եւ Հոր հետ, Հիսուս Քրիստոսի միջոցով, եթե մենք պահում ենք Աստծո արդարությունը։ Նույն Սաղմոսների գրքի մեջ 37-րդ գրքի մեջ Սաղմոսի մեջ այսպեսի խոսքեր կան, 37-րդ Սաղմոս 18 համարյալներին խոսքերն են, «Տերը գիտի ուղիղների օրերը և նրանց ժառանգությունը հավիտյան է լինելու»։ Տերը գիտի ուղիղների օրերը և նրանց ժառանգությունը հավիտյան է լինելու։ Մենք գիտենք, որ հավիտենական կյանք կա,
Ով չգիտի, որ ավիտենական կյանք։ Բախենք ենք ապրում, իբրեթե չկա։ Հենք ենք մեր կյանքը այստեղ, մեր միտքը երկրի վրայից ենք ող չի անցնում։ Ինչ ենք մենք մենակ ստեղ հարստություն դիզում, ընդե չենք դիզում։ Ինչ ենք մենք մենակ ստեղ մեզի հաճելի բաներանում, ընդե չենք անում։ Ինչի մենք չենք հրաժարվում այստեղի ժամանակավորից ինչ-որ բաներից, որոնք մեզ խանգարում են ավիտենական կյանք մտնելու։ Ինչու՞, որտեղ մենք չգիտենք։ Մենք գիտենք, բայց չգիտենք։ Գործնականում չգիտենք։ Գլխի մեջ գիտենք, բայց ստեղ չկա հոշիվը։ Մենք չգիտենք, որ դժոխք կա։ Չգիտենք, որ դժողքը հավիտենականն է։ Բախենք մեր գործը, քիչ ենք վախենում։ Քիչ ենք վախենում դժողքից, որտեղ մենք չգիտենք։ Շատերն էլ կան, մեծ-մեծ խոսում են, ասում են, մեր եղբայրներից մեկը ասել էր, դժողք ես գնալու իր անգերոջը, մոտիկ ընկերոջը։ Ասել ոչինչ, ես շոկը սիրում եմ։ Ասեցի, ժաժի կարկեմ վառեիր, ձեռը պահիր վրա։ Մենամ քանի րոպե կդիմանար այդ շոկ սիրողը։ Իր ասում է, թե հետո գնալենք շոկ ունի։ Շոպչինն էլ է, կրակների մեջ ենք այրվելու, բայց Աստված մեզ բոլորիս հեռու պահեր դժողքից։ Եվ Աստված հեռու է պահում, եթե մենք ճանաչենք իրեն։ Ինքը գիտի ուղիների և արդարների ճանապարհը։ Եվ Վերջի հատվածը, որ այստեղ գրել եմ, որ կարդամ, Տիմոթեոսն է, Տիմոթեոս 2:19-ն է։ Սակայն Աստծո հաստատուն հիմքը կանգնած է, ունենալով այս կնիքը, Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, և Քրիստոսի անունը կանչողը թող հեռանա անիրավությունից։ Աստծո հաստատուն հիմքը կանգնած է ունենալով այս կնիքը, Տերը ճանաչում է նրանց, որ իրենն է, Աստված ճանաչում է նրանց, որ իրենն է, եթե մենք իրենը չենք, Աստված մեզ չի ճանաչում, մենք էլ կհասկանանք որպես մարդ, մարդկա, որ մեզ ենքանա վիրավորել, անպատվել բան, չենք ուզում այս ընդենանք, ասմասնան մենք ես չենք ճանաչում, չէ՞, բայց ոչ չենք ճանաչում, բայց իրականում արդեն չենք ճանաչում, ինքը օտար է մեզ, օտար է, Աստված ճանաչում է իրեններին։ Կանգնած է ունենալով այս կնիքը, Տերը ճանաչում է նրանց, որ իրենն են, և Քրիստոսի անունը կանչողը թող հեռանա անիրավությունից։ Քրիստոսի անունը կանչողը թող հեռանա անիրավությունից։ Ինչ կա չհասկանալու։ Իմացանք։ Հիմա եթե հեռանամ անիրավությունից, ուրեմն իմացա։ Եթե չհեռացա անիրավությունից, ոչի բանը չիմացա։ Պետրոս Առաքյալը դատի ժամանակ, երբ որ դատում էին իրանց, եթե մասը գտնեմ գործ կարակելոցից, ենչ աստվածաշունչը կկարդամ, ինչը ասում, եվ որ իրանց դատում են և այդ բանը, հրեական սինեդրոնը, Եվ ասում էին Քրիստոսի անով չքարոզեք, բան։ Թող հայտնի լինի ձեզ բոլորիդ, ու ամբողջ Իսրայելի ժողովրդին, որ նազորեցի Հիսուս Քրիստոսի անունով, ում դուք խաչեցիք և ում Աստված մեռելներից հարուցանեց, նրանով է ահա ձեր առջև բժշկված կանգնել։ Նա է այն քարը, որ ձեզանից չինողներից հանարկված անկյան գլուխ դարձավ, ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև մարդկանց տրված ուրիշ ոչ մի անուն չկա երկնքի տակ, որով մենք կարողանայինք փրկվել։ Միատել եմ ուզում կարդամ, որպեսի ուշադիր լինենք, ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, այսինքն Հիսուսից բացել, ուրիշ ոչ մեկով փրկություն չկա, որովհետև մարդկանց տրված ուրիշ ոչ մի անուն չկա երկնքի տակ, որով մենք կարողանայինք փրկվել։
այդ Պետրոս, այդ Ձկնորս, այդ Անգրագե, դու ինչ գիտես Չինաստանում ինչ կա, Հնդկաստանում ինչ կրոններ կա, ազտեկների մոտ ինչ կա, ես ինչ ես ասում? Է, պարզավոր չգիտես, դեռևս Ամերիկան հայտնաբերել է, պարզավոր չգիտես Չինաստանում ինչ կրոններ կա, Հնդկաստանում, բա ինչ գիտես Պետրոս Սարգսյան? Ինչ ճշմարտությունը գիտեր, կեղծ-կեղծ բաներ իրան պետք չէր, ինքը Աստուն էր ճանաչում, Քրիստոսին էր ճանաչում, ինքը գիտեր և գիտեր երկրորդ իմաստով, այսինքն հարաբերվում էր այդ Աստծո հետ, և ինքը գիտեր, որ ուրիշ ոչ մի անուն չկա երկնքի տակ, կարող է ինքը չլսեր, չիմանալ, որ Չինաստան կա ընդհանրապես, կամ Ացտեկ կա, կամ եսիմ ինչ կա, դա պետք էլ չի, և մենք մեր ուղեղը լցում ենք լիքը-լիքը բաներով, բացի այն բաներով, որ մենք կանչված ենք Աստծուն ճանաչել. Մենք կանչված ենք Աստծուն ճանաչել, Աստծո հետ ճշմարիտ կենդանի հարաբերություններ ունենալ, մենք ապաշխարել, որպեսզի մեր մեղքերը ներվի։ Եվ այսպես Պետրոսները փրկվելու են, իսկ մենք որ գիտենք ամբողջ կրոնների պատմությունը, ամբողջ եսիմինչերի պատմությունը, բան, բայց Աստծո հետ հարաբերություն չունենք, ճշմարիտ հարաբերություններ չունենք, մենք այսպես կորչելենք, որտեղ ուրիշ անուն չկա երկնքի տակ, ուրիշ մեկը չկա, որով կարողանայինք փրկվել։ Սա հիմնակարն է քրիստոնեության, հիմնակարից, անկյունակարից մեկն է, որտեղ մարդիկ մոռանում են, ժամանակի ընթացքում ասում են, դե բոլոր կրոնների մեջ բարություն կա, բոլոր կրոններն էլ բարություն են քարոզում, բոլոր կրոն, մենք չենք ժխտում սա, բայց թող բարություն քարոզեն, բայց սա փրկություն չի, փրկությունը միակն է, դրա անունը Հիսուս Քրիստոս է, որով միայն կարող են փրկվել, երկնքի տակ ուրիշ անուն չկա։ Եթե մեր նպատակն է, որ գայս ենք քարոզի, գայս ենք եկեղեցի, գնում ենք ուրիշ հավաքների, սերտողությունների, չգիտեմ ինչերի, եթե մեր նպատակը Հիսուս Քրիստոսին մոտենալը չի, իրան կենդանի անձնապես ճանաչելը չի, մենք իզուր ժամավաճառությունով ենք զբաղվում, դատարկ բաներ ենք անում, ավելի անկեղծ կլինի, գնանք աշխարհ մեր ուզած անենք, քանի թե ձևեր թափենք, իբր թե քրիստոնյա ենք, մեկը Աստված մեզ չի ճանաչում, բայց ես ձեզ չեմ առաջարկում գնաք աշխարհ, ընդհակառակը, Աստված բերել է ձեզ ստեղ, չէ՞, Աստված այսօր բերել է ձեզ մսնիսել աստեղ, ուզում է, որ դուք մեղակը, ուզում է, որ դուք ապաշխարեք, ուզում է, որ դուք դարձիկը, ուզում է, որ դուք ճանաչեք, ճշմարտապես շփվեք Քրիստոս Հիսուսի հետ, Տերը քաղցրա, մի վախեցեք, ինքը բարի է, ինչ որ ասում է, մեր օգուտի համար ասում, ինքը ուզում է մեզ ճանաչի, ուզում է, որ մենք իրան ճանաչենք, ուզում է, որ մենք փառավորենք իր Սուրբ անունը, սա մեզ վնաս չի, մեր փառքերը փառքերին վնաս չի, Աստված մեզ նենց փառքեր է տալու, երբ որ մտնենք երկինք, որ ես ստեղի փառքերը, բան, մենք մոռանալու ենք ամեն ինչ։ Հիշեք, որ մեր կյանքը շատ կարճ է և շատ ժամանակավոր է, բայց Աստված մեզ հավիտենական կյանքը խոստաց է, թող Տերը ողորմի, և ինչպես ասեցի, քարոզից առաջ այդ պատգամի մեջ, հիշեք, որ քեզ է կանչել Աստված Սուրբ լինելու, դու պետք է Սուրբ լինես, եթե դու Սուրբ չլինես, հույսը ուրիշի վրա դնես, ինչի վրա դնես, այդ հույսերի ժամանակը անցնում է, դա անցնում է, Աստված այսօր մեր մեջից սրբեր է խնդրում, և այդ սրբերը շատ կարևոր է, ինչի է Սատանան հարձակում սրբերի վրա, Գրիգոր Լուսավորիչը ինչով էր խանգարում դրդարդ թագավորին, ինչ էր արևոր, ինչ էր հարձակվել, չարչարում բան ուզեցած բան, ինչ էր արել, կամ միան մնացած սրբերը ինչ են արել աշխարհում, մի բան արել են, մի վատություն, հեն ուզում սպանում, որտեղ Սատանան լավ գիտե, այդ սրբերի պատճառով ինքը չի կարողանում աշխարհը կործանել, այդ սրբի պատճառով ինքը չի կարողանում դրդարդ թագավորին սատկացնել, Գրիգոր Լուսավորիչը աղոթում էր իրա համար, դրա համար ուզում էր այդ սրբերին վերացնել, որ սաղին հետո վերացնել, հիմա Աստված սրբերը սպասում, հաղորդ դուս գա մեր մեջից, եթե դուս եկավ, իմացեք երկիրը կփրկվի, եթե չէ, ինչքան ուզում եք քարոզ եկեք, ինչքան ուզում եք սերտողություն, ինչքան ուզում եք գիրք կարդացեք, ինչքան ուզում եք աղոթեք, եթե դուք չեք սրբվելու, մեղա չեք գալու, Աստված չի օրհնելու այս երկիրը, մենք անեցքի տակ ենք դեր Երևս, թող Տերը ողորմի մեզ օրհնի ու փրկի բոլորիս ամենը։